Բարձրացես, վերջնորին ամենաշատ քննարկվող թեմաներից մեկը, եթե չասենք ամենաշատ քննարկվողը, խորհրդարանական երկու խմբակցությունների իշխող Իմքայելը եւ ընդդիմադիր Լուսավոր Հայաստան խմբակցությունների հակամարտությունն է։ ATV հարցազրույցն է եթերում, ես հիմա զրուցելու եմ Լուսավոր Հայաստան խմբակցության քարտուղար Գևորգ Գորգիսյանի հետ։ Բարևձեզ, պարոն Գորգիսյան։ Բարևձեզ։ Այն բանից հետո, երբ ձեր խմբակցությունում տեղի ունեցավ ձեր խմբակցության հանդիպումը Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, շատերը մտածում էին, թե հակամարտությունը չի խորանակ, վերադառնա կառուցողական դաշտ, բայց իրականում տեղի ունեցավ ճիշտ հակառակը։ Ինչ է կատարվում ձեր հարաբերություններում, ինչ է ձեզ չի ներվում, ինչը դուք չեք ներվում, որն է այս ամենի ձեր գնահատականը։ Նախ վարչապետի հետ հանդիպման մասին քննարկվել է ընդամենը Արցախի հարցը եւ Լավրովի կատարած հայտարարությունից հետո մեր անելիքները եւ ասված խոսքերը կամ հայտարարությունները։ Վերջում պարզվեց, որ այնքան էլ այդպես չի։ Մեր քաղաքականն էլ ինչ որ խոսակցություն ամենայն դեպքում։ Մեր քաղաքականով գրեթե քննարկում չի եղել։ Միակ բանը, որը այդ ինչու է այդպես մեր գրահարցակում եւ նման մեղադրանքներ, ու պարզվում է վարչապետը ցավով պետք է արձանագրեն, որ այդպես էլ չկարողացավ վերկառնել իր լրագրողական սովորույթներից եւ շարունակում է բամբասանք տարածելով զբաղվել ցավոք սրտի։ Այսինքն այն ինչ ասած, որ խոսել եք Արցախի խնդրից, Լավրովի հայտարարությունից դուրս ինչ որ խոսվել է, դա իրականությանը չի համապատասխանում։ Ես ասացի, ուղղակի խոսվել է, որ այդ լարվածությունը ինքից է լինում, ու փաստորեն ինչպես հետագայում պարոն վարչապետը հայտարարեց, իրենք մոտ լարվածությունը կարծես թե պայմանավորվել է կասկածներով, որ մենք նախկին ուժերի հետ ինչ-որ կապեր ունենք, որը վստահաբար ստուգ է, անբարոյ ստուգ է, որովհետև եթե նման որևէ բան լինեն, հիմա բոլոր փաստարկները հանրային հեռուստաընկերությունով, ազատությունով, ընդեղ այլ իշխանական լրատվամիջոցներով հիմա տարածվել է արդեն։ Դեն տարածվել է, քանի տեսակ է լինում։ Ինչի մարսել այլ բան, օր-օրի մեր ռեյտինգը բարձանում է, իրենց ընկնում է եւ մենք հայտնենք ներկայացնում լինելու հաջորդ իշխանությունը։ Վարչապետին ճանաչելով հանդերձ կարող եմ ասել, որ նա տանել չի կարողանում մրցակցությունը, ինչի կարողանում առողջ մրցակցության պայմաններում մաքուր խաղի կանոններով խաղալ։ Ունքանի որ սովորաբար ինչ են անում մրցակցության առարկայում, հա, եթե ինչ որ մեկ ուզում է դառնալ ինձ լավ, ես աշխատում եմ իմ վրա դառնալ ավելի լավ։ Այդպես անում են մաքուր խաղացողները։ Բայց խաղացողները փորձում են վնասել նրան, ով փորձում է գա եւ իրենց անցնել։ Հիմա վարչապետը այդ վատ խաղացողներից լինելով եւ փոխանակ մտած ինչպես անի, որ մի խնդիր ավել լուծի, որ այս ընդդիմությունը ավել բան չունենա ասելու, եթե քննարկում ենք կառավարության 1 տարվա կատարողականը եւ մենք մատնանշում ենք այն փերիտիներն ու թերացումները, բացթողումները, որոնք արվել են 1 տարվա ընթացքում, դրան հակադարձվում է մոտավորապես այդպիսի գրեհիկ ելույթներով, մեղադրանքներով, ընդհանուր մինչև վիրավորանքներով ու հետո դա վերածվում է ծես կրթության հետ։ Ես կարծում եմ, սա անընդունելի մտնելորդ է, սա անընդունելի գործելաոճ է, քանի դեռ սա չի պատժվել, քանի դեռ հանցանքը չի դիտարկվել եւ չի պատժվել, մենք երաշխավորված չենք, որ դա չի կրկնվելու։ Անդրադառնանք ձեզ ներկայացվող մեղադրանքներին, այսպես ասենք, հա, այդ մեղադրանքներից մեկը, ինչի մասին դուք նոր մեկ նախադասությամբ անդրադարձաք, այն է, որ Լուսավոր Հայաստանը կապեր ունի, դուք ասում եք, նախկինների հետ, բայց կոնկրետ անուն է նշվում Վատիկանում նախկին դեսպանի հետ։ Ինչու ձեզ այսքան ժամանակ չի հաջողվում հերքել այդ կապը կամ հաստատել, եթե հերքել, այնպես հերքել, որ հարցը փակվի եւ որևէ կասկած չմնա ոչ իշխող ուժի, ոչ էլ հասարակության մոտ։ Որովհետեւ կա անմեղության կանխարգելք ընդհանրապես աշխարհում եւ բոլոր տեղերում։ Եվ եթե քեզ ինչ-որ մեկ ինչ-որ բանը մեղադրում է, նա պետք է դա ապացուցի, հակառակ դեպքում դա անբարոյականություն է։ Այն ինչ արվում է։ Եվ այս անբարոյականությունը սկսեց դեռ 16 թվականի Վանաձորի ընտրություններից, երբ մենք իրապես շանս ունենք ռեալ տանց հաղթելու հանրապետականին, բայց այդտեղ հայտնվեց Նիկոլ Փաշինյանը իր թիմով եւ փորձեց, քանի որ հանրապետականի դեմ նրանց պայքարը չէր կարող այդ ծավալների լինել, որովհետեւ չունեն այդ ռեսուրսը Վանաձորում, փորձեցին մեզ հարվածելով ինչ որ դիրք գրավել քաղաքական դաշտում Վանաձորի, ու սկսեցին նման ինչ որ բաներ հորինել։
Բայց հետո այդ ընտրությունները երբ անցան, նրանք իմանան, որ իրենք են այդ լուրերը դերեր շրջանառության մեջ, իրենք են հորինող այդ լուրերի, եկան եւ քնտրեցին, առաջարկեցին, որպեսզի միասին կազմենք դաշին, ելք դաշինք է պատմուղեց, ընդ որում նրանց առաջարկով ելք դաշինան սպնդմամբ, ասեմ ավելին, ելք դաշինքի ծրագրում, հուշագրում դրվեց, որ հետագայում պետք է քննարկություն ունենք, ունենանք մեկ քաղաքական ուժ, մեկ ուսակցություն դառնանք։ Ես շատ լավ հիշում եմ։ Այսինքն, այստեղ գալիս է ակնհայտ այն փաստը դառնը, որ այդ ամենը ուղղակի հորինված էր, եւ ցանկացած պահի, երբ մենք մեր վերված փաստարկներին, մեր ասացին հակադարձելու որևէ հոդաբաշխ բառ չկա ասելու, գնում են այդտեղ իրենց հին հորինած հեքիաթներին։ Իսկ եթե նախկին իշխանությունների հետ կապի մասին ենք խոսում, առաջին հերթին պետք է մի հատ նայեմ սեփական ֆրակտը, սեփական կառավարությունը։ Այնտեղ առաջին հերթին գտնեմ ինձ սկսած Սասուն Միքայելյանից վերջացած, չգիտեմ, Գևորգ Պապոյանով ու մնացածով, նույն Նիկոլ Փաշինյանի սանիտի հավորի հայրը, հանրապետականի Տավուշի ինչ-որ կառույցի ղեկավար եւ այլն։ Այսինքն, իրենք այդ հին հանրապետական կապերով եկել մեզ մեղադրում են, բայց կներեք էլի, քաղաքական դաշտ է ի վերջո։ Մենք ինչի ենք գնում, տոտալիտար միացուցակցական համակարգի։ Ո՞վ է ասում, որ օրինակ հանրապետականի հետ սկսած խմելը դա փայտարարություն է կամ ազգի դավաճան։ Կամ ինչ է Հայաստանի հանրապետության են քաղաքացիները, որոնք երբևէ եղել են հանրապետական ուսակցության անդամ, ինչ է պետք է բոլորին բառել։ Մենք գիտենք չէ ինչպես են այդ մարդիկ դարձել այդ ուսակցության անդամ, կամ ինչ է այդ շարքերում չեն եղել մարդիկ, հա, եթե ինչ-որ մեկը եղել է այդ ուսակցության անդամ, վերջ բոլորին պետք է վառեն։ Իսկ այն համ իրենց հռետորաբանությունը խոսում է դրա մասին, համ իրենց շարքերում դեր մտել են մարդը, ու հետո շուռ են գալիս մեզ ասում են հնդի հետ կապ ունեն։ Կամ կներեք, այդ մենք էինք բաց թողեցինք բոլոր հին այդ օլիգարխները գնացին երկրից։ Կամ մենք օլիգարխներին հայտարարեցինք խոշոր բարերար եւ խոշոր գործը։ Չէ, չէ։ Իսկ այն ամեն ինչում պիտի մի քիչ տրամաբանություն գտնվի։ Եվ արդեն այս ամեն ինչը նույնիսկ զավեշտալի չէ, նույնիսկ զավելի չէ, որովհետեւ քաղաքացիներ այլ բան են ասում։ Հեղափոխություն երկարի, մինչև հիմա վարչապետը երկիրը բաժան-բաժան է անում, հեղափոխականների հակահեղափոխականների, այնտեղ մոդելավորում է իրանից հյարթափոխվածներին, որոնք անպայման կամ քոչարյանական են, կամ սերժական են, կամ գիտենք են, դավաճան են, թուրք են, այսպես չի կարելի, այսպես չի կարելի, հեղափոխությունից հետո մարդիկ մի բան էին սպասում, որ երկիրը պիտի առաջ շարժվի, իսկ մենք անդադ հետ ենք գնում, ինչու, որովհետև չկա առաջ գնալու տեսլակ, որովհետև չկան կադրեր, ովքեր կարողանան առաջ գնալու տեսլականը կադրի կյանքի կոչել։ Այդ ամեն ինչում էլի մեղավոր է ընդդիմությունը, որովհետև չի թողում աշխատել։ Կներեք, պարոն այդ, ընդդիմությունը անում է իր կարևորագույն ֆունկցիան։ Չի թողնում, որպեսզի կառավարությունը, իշխանությունը գնա ամենաթողության եւ ընդերացումներ ու ընդերություններ, որոնք անում է կառավարությունը։ Բերում մատուցում է սուպերի վրա։ Ու ավելին, մենք նաեւ բոլոր թերացումներն ու ընդերություններն մատնանշելուց բացի առաջարկում ենք ճիշտ լուծումը։ Եվ դա արել ենք մեր գես մի տարվա գործնեության ողջ ընթացքում խորհրդարան։ Դա ոչ միայն չի գնահատվի, այլև դա արդեն սկսել են ընկալել որպես անձնական վիրավորանք։ Այսինքն, եթե ասում ես հարգելին, դու թերանում ես այսինչ գործում, նրանք դա ընդունում են որպես անձնական վիրավորանք, որովհետև հակառակ հաջորդ պատասխան իրենց սկսում է որակումներ տրվել մեր արած առաջարկներին, մեր վերած նախագծերին, սկսած ազգի դավաճանից մինչև մեզ հրոսակախում, հանցավոր խմբակ, ինչ ասես, արդեն անվանեցին։ Սա շատ վատ հետևանք ունի։ Եվ այս իրավիճակում, երբ կառավարությունը, նայեք, մենք առանց դա էլ իրենք 73% են, չէ՞, 88 պատգամավոր ազգային։ Բայց այս պարագայում լինել այսքան փոքրոքի, լինել այսքան անհանդուրժող, լինել այսքան չարացած այլակարծության նկատմամբ, սա կարող է տանել ուղղակի ընդհանրը միտը։ Առաջին հերթին ամենաթողության, որովհետև մենք այսօր տեսնում ենք, որ գործած հանցանքները չեն պատժվում ու ամեն գնով փորձում են արդարացվել, ամեն գնով։ Ու երկրորդը սա բերելու է շատ ոչ դիկտատուրային, ինչի նախանշանները արդեն այսօր մենք տեսնում ենք։ Այլակարծության վերացումը դա մեն իշխանության սկիզբն է։ Ձեզ մեղադրում են ոչ թե այլակարծության, այլ սադրանքներ կազմակերպելու, պարզ ասած սադրիչ լինելու մեջ։ Ձեր գործողություններում, ձեր բանավոր խոսքում, ձեր ելույթներում չկան սադրանքի էլեմենտներ։ Ես չեմ կարծում, որևէ բանական մարդ կարող էր մեր քննադատությունը լսել ու դա անվանել սադրանք, կամ եթե նույնիսկ կարող էր դա անվանել սադրանք, դա չի նշանակում, որ ամեն սադրանքին պետք է
բռնցքներով պատասխանել։ Կամ ինչպես վարչապետն էր ասում, ներեցեք, շիշը վերցրեցին Սասուն Միքայլյանի ձեռքից, թե չէ զինաթափեցին նրան այլ արձակ ունենա։ Ներեցեք, պարոն Մարուկյանի ելույթից առաջ ելույթ էր ունենում Բաբկենթունյանը, որը Հայաստանի քաղաքացիների մեծ մասին անվանեց բութ և սրիկա։ Դա նշանակում է, այ դա է սադրանքը։ Եվ եթե մենք հորդորներին պարոն վարչապետի լսենք, պիտի այդ ժամանակ բոլորս մարդամիշի ուղեինք դեպի Բաբկենթունյանը։ Արդյոք սա է քաղաքականությունը, որի համար մեզ ընտրել են մեր քաղաքացիները։ Գիտեք, տեսեք, Բաբկենթունյանի ասածը Բաբկենթունյանի ասածը դուք համարում եք սադրանք, բայց ձեր խոսքում էլ ասենք Բաբկենթունյանի ասածը համարում եմ ամբողջությամբ սուտ, մանիպուլյացիա եւ սադրանք, այո, եւ դա էլ սադրանք։ Ձեր ելույթներում նման կարգի արտահայտություններ չկան, ասենք Ալեն Սիմոնյանին իրենց խմբակցությունում լուրջ չեն ընդունում, անպարոյականի վաստակ, դե եկեք վիզս կտրեք, ուր եք այ ախպեր, ձեզ ենք սպասում, եկեք վիզս կտրեք, ինչու՞ չեք կտրում։ Եկեք մի քանի երևույթներ չխաղենք։ Մենք գիտեք չէ, որ մենք ձեզանից 44 անգամ ավելի շատ ռեսուրս ունենք, ի՞նչ ռեսուրսի մասին է խոսքը։ Հերթով ուրեմն անդրադառնամ։ Ինչ վերաբերում է Ալեն Սիմոնյանին, Ալեն Սիմոնյանը արդեն երրորդ անգամ անհարգալից, անպարկեշտ վերաբերմունք է թույլ տալիս իրեն, ոչ միայն կուսակցության նկատմամբ, այլև կոնկրետ անձերի նկատմամբ, ընդհուպ մինչև սեռական բնույթի անպարկեշտ ակնարկներով։ Ինչը ուղղակի խմբակցության ղեկավարի ասածը սեռական բնույթի անպարկեշտ արտահայտություն չէր։ Չլսեցի։ Ասում ձեր խմբակցության ղեկավարի տեղից ռեպլիկը սեռական բնույթի անպարկեշտ հայտարարություն չէր։ Դա արձագանք էր այն ամեն ինչի, ինչ ասում էր պարոն Սիմոնյանը, եւ եթե անընդհատ դու պարբերաբար փորձում ես սադրել եւ սադրում ես, ինչ որ պահի միգուցե եւ այդպես ստացվի։ Բայց ամեն դեպքում մենք բռնության չդիմեցինք։ Ես իհարկե դատապարտելի եմ բոլոր հայ հյուրանքները քաղաքացիներից, բայց եկեք նախապատմությամբ գնանք, հա, այնպես չէ, որ ուղղակի ասենք ստերից վերկացավ պարոն Մարուկյանը ու հայհոյեց Ալեն Սիմոնյան։ Դա այդպես չեղավ։ Դա ուներ նախապատմություն, որը ամիսներ եւ օրեր էր տևում։ Եվ այդ ընթացքում հասանք դրան, ցավոք մենք հասանք դրան, այո։ Ու դրանից հենց անմիջապես առաջ եղավ վիրավորանք Մարուկյանի հանդեպ։ Պարոն Սիմոնյանը ասում էր, դու պաղկվում ես կանանց քեշի տակ, դու պաղկվում ես թիմակիցների հետևում, դու փալաս ես։ Ներեցեք, այսպիսի բաները քաղաքական տեքստ չեն, սրանք անձնական վիրավորանքներ են։ Եվ անձնական վիրավորանքին պետք է պատրաստ լինեն ստանալ անձնական բնույթի։ Դե անձնական վիրավորանքները փոխադարձ են։ Ես չեմ փորձում արդարացնել, ներեցեք, ես չեմ փորձում արդարացնել որևէ կերպ հայհոյանք քաղաքական դաշտում։ Բայց եթե մարդիկ այդպես են մտնում քաղաքական դաշտ, պատասխանը այդպեսին է միշտ լինում։ Իսկ մի տարի է մեր բոլոր գործունեությունը տրվում են նմանատիպ գնահատականներ։ Մենք բերել ենք կառավարության աշխատանքի թափանցիկ դարձնելու նախագիծ, մեզ ասում են ազգի դավաճանի։ Մենք ասում ենք բանկային գաղտնիքի հետ խնդիր կա, ասում են պետական շահին դեմ եք դնում։ Դեն հասկանում եք, մեր բոլոր բերած առաջարկների, որովհետև քանի որ չունեն որևէ հոդաբաշ բացատրություն, ինչի են մերժում, որովհետև մերժում են մի բանի համար։ Մեն իշխանությունը ինչ որ մի փոքր տոկոս կարող է ինչ որ վնաս պատճառել իրենց մեն իշխանությանն ամենաթափանցիկը։ Իրենք այդ հիմնավորմամբ մերժում են, բայց պիտի մի ձև երեսը փրկեն, չէ՞, ու երեսը փրկելու համար սկսում են այդպիսի որակումներ տալ մեր վերած նախագծերին։ Եվ դա ունենում է իր հետևանքը։ Ձեր ասած մնացած կետերին անդրադառնալով, գիտեք, երբ Սասուն Միքայլյանը սպառնում է, որ կոկորտը կկտրի, երբ Սասուն Միքայլյանը սպառնում է, որ մի ամբողջ, ի՞նչ է ասում Սասուն Միքայլյանը, ցավոք, երկրապահ կամավորականների միությունը նա սկսել է դիտարկել որպես անձնական թիկնազու, և սպառնում է քաղաքացու, որը այո լինելով Մարուկյանի ազգականը, բայց ուղղակի քաղաքացի է, քաղաքական որևէ պաշտոն չզբաղեցնող անձ։ Եվ նա երկրապահ կամավորական միությամբ սպառնում է այդ քաղաքացուն։ Արդյոք սա թույլատրելի է։ Արդյոք ազգային ժողովի ամբիոնը Facebook-յան գրառումները այնտեղ բերելու հարթակ է։ Դե դուք երկրապահ կամավորականից 44 անգամ ավելի մեծ ռեսուրս ունեք, ի՞նչ խնդիր։ Ներեցեք, չլսեցի։ Դե դուք ասում եմ 44 անգամ ավելի մեծ ռեսուրս ունեք, ի՞նչ խնդիր։ Դե եթե մեր մոտ հրոսական խմբով գան, մենք ստիպված պիտի լինենք մեր բոլոր ունեցած ռեսուրսները, մեր բոլոր ունեցած միջոցները կոնսոլիդացնենք, որպեսզի դրա տակից դուրս գանք։ Այստեղ իսկապես ֆիզիկական անվտանգության հարց է։ Ֆիզիկական անվտանգության հարցի մասին է խոսքը։ Իսկ ինչ մենք պիտի կանգնենք նայենք, որ գան մեզ զինված մարդիկ հարցակվեն մեր վրա։ Սա արդեն քաղաքական զրույց չէ, ներեցեք։ Ազգային ժողովի ամբիոնը այն նման բաներով բացվում է ուղղակի։ Իջեցվում է, չգիտեմ,
Բակի տաղավարի մակարդակի, իջեցվում է Facebook-յան քննարկումների մակարդակի։ Սա ուղղակի անթույլատրելի է։ Հեղափոխությունից հետո քաղաքացիները սպասում էին ամբողջությամբ նոր որակի ազգային ժողով, եւ նոր որակ ասելով բնավ սա նկատի չունեին։ Վերջին անգամ ծեսկրտուք ազգային ժողով եղել է 96-97 թվականներին։ Բայց դե այդ մակարդակի քննարկումներին մասնակցում եք նաև դուք, երկու կողմն էլ նույն մակարդակով շարունակում եք։ Նայեք, այդ ձեր ասածը գիտեք ո՞րն է, որ ձեր ասածը մոտավորապես այն է, երբ մենք ասում ենք ապրիլյան պատերազմին ադրբեջանցիները հարձակվեցին մեր վրա եւ մենք հակահարված տվեցինք, կարողացանք պաշտպանվել։ Բայց միջազգային որոշ դիտորդները հայտարարում են, դե լավ, այդտեղ տենց յոլա գնացեք, բարեշեք եւ այլն։ Հասկանում եք, այստեղ պետք է թիրախավորված բան։ Քանի դեռ հստակ մեղավորները չեն պատժվել, չեն կրել որևէ պատասխան իրենց առասների համար։ Մեր ցանկացած ելույթ կարող է վտանգված լինել բռնի ուժի կիրառումը։ Իմ ցանկացած ելույթի ժամանակ ես ապահովագրված եմ, որ Սասուն Միքայելյանը շիշը չի շպրտի իմ վրա, ինչ է կարողջակում, սաղավարտով գնամ ազգային ժողովի նիստերին, հա՞։ Արդյոք սա է։ Հուսանք բանը։ Քանի դեռ դա չի պատժվել, ցանկացած չպատժված հանցան ծնում են հանցանքներ, սա ակսիոմ է։ Ապօրինի գույքի բռնակազման մասին օրենքի գործարկումը ցես անհանգստացնում է, գտնում եք, որ ապօրինի գույք տնօրինողները, որոնք մեծապես առավելապես, չեմ ասում ամբողջությամբ, բայց մեծ մասով նախկին իշխանությունների ներկայացուցիչներ են, պետք է վարչապետի բառապաշարով ասած կոպեկ առ կոպեկ վերադարձնեն։ Ես ունեմ հիպոթեքով վերցրած բնակարան, նույն ունի պարոն Մարությանը, նույն ունի Տիկին Թանդիլյանը, հիպոթեքով վերցրած բնակարան։ Ես հրավիրում եմ, իմ առաջի աշխատանքը որպես պետական ծառայող եղել է падգամավոր, նույնը մեր թիմակիցների գրեթե մեծամասնության մոտ։ Թող գան եւ ապօրինի գրիկ մանգան մեր տանը տեսնեմ, որտեղ են գտնել, բայց գիտեք, իրենք անընդհատ սա ասում են, որովհետեւ իրենք են մեղավոր, ասում են գող առաջինն է գողուն գողուն գողության մասին, որպեսզի իրեն չկասկածեն, չէ՞։ Նայեք, մի Սասուն Միքայելյանը Հրազդանի կեսը սեփականաշնորել է ապօրինի։ Մինչև 2008 թվականը այդ մարդը եղել է հարաբերական իր խաղի բոլոր կանոններով։ Ինքը շատ լուրջ ներգրաված է եղել Քոչարյանի ընդգծումների ժամանակ, ասենք։ Արդյոք այդ ամենը չենք հիշում, հա՞։ Նույն ՀՀՇ-ական ներեցեք, падգամավորներ կան այնտեղ, որոնք 90-ականներին են թալանել երկրը եւ այդ թալանով իրենց միտքը տակել։ Եվ հիմա նրանց տղաներն են, օրինակ, կամ աղջիկները ազգային ժողովի падգամավոր։ Եթե գնան իրենց խմբակցությունից սկսեն ապօրինի գույքը, մեզնից ի՞նչ են ուզում։ Մենք ասել ենք ու շարունակում ենք ասել։ Հայաստանի Հանրապետությունից եւ քաղաքացիներից գողացածը պետք է վերադարձվի։ Միանշանակ, բայց այդ ընթացքում պետք է նաեւ մենք ցույց տանք, որպեսզի դա այդ գործիքը ծառայի որպես քաղաքական ճնշումների տար։ Իսկ մենք ձեռնպահ քվեարկեցինք երկրորդ ընթերցմանը, որովհետեւ այն բոլոր 30 կետերը, որ մենք առաջարկել էինք, միացած էին դրան։ Որոշակյուններ մցնելու օրենքի մեջ, որբիսի այն ծառայի միայն գողացվածը հետ բերելու, այլ ոչ թե ցանկացած մարդուն թիրախավորեն, գնան եւ ասեն, այդ է հիմա ապացուցի կոտունը որտեղից, ու լրացուցիչ քաշքշուկ ու խնդիրներ առաջացնեն այդ քաղաքացու համար։ Մեր առաջարկները միացած են դրան եւ դրանք չընդունվեցին։ Իսկ այստեղից կարելի արդեն հետեւություններ անել։ Եվ դրա համար մենք ձեռնպատ քվեարկեցինք, որովհետեւ լինելով գաղափարին կողմ ցանկացած պարագայը, միշտ իմպլեմենտացիան կարող է շատ վատ լինել, միշտ իրականացումը եւ տվյալ օրենքը կարող է վատ լինել։ Դե դա էլ մեկնաբանվեց այնպես, որ ձեռնպատ քվեարկեցիք, քանի որ դա կրկնում էր նախորդների շահերին։ Ես ասում եմ, դա լկտի սուտ է, դա ամբարոս սուտ է, եւ ցանկացած ոք օփանդում է նման բան ու չի բերում ապացույցներ, նա ուղղակի ադրիչ է եւ ամբարոյի։ Այլ բան ասել չեմ կարող։ Որովհետեւ կներեք, եթե դա ասում են ինչ-որ Facebook-յան fake երկտատեր էր, քաղաքացին ոնց իրենց կարծիքն է դա։ Դա էլ ինչ-որտեղ կարելի են բռնել, բայց եթե այդ բամբասանքները վերում հասցվում են ազգային ժողովի ամբիոն, թիվ 1 ամբիոն, երբ այդ մասին սկսում է խոսել երկրի առաջի դեմքը, դա խոսում է մի բանի մասին, որ երկրի առաջի դեմքը պետական գործիչ չէ, նա շարունակում է մնալ Facebook-յան ինտերնետային կայքի խմբակի։ Եվ իր ցանկացած խնդիր լուծելու համար պատրաստ է ցանկացած սադրանքների։ Ընդ որում իր խնդիրը հիմա պետության առաջ գնալը չի, իր խնդիրը հիմա պետության զարգացումը չի, պետության առաջ ծառացած խնդիրները չեն։ Իրենք ամբողջ թիմով հիմա լծվել են մի բանի՝ վնասել լուսավոր Հայաստանի։ Հասկանում եք, հիմա պանդեմիա, առաջիկայում սպասում է լուրջ տնտեսական ճգնաժամ։ Քաղաքացիները հենց այսօր ունեն հացի խնդիր, որովհետև այն ծրագրերը, որոնք անում են, թիրախավորված չեն եւ բոլորին չեն ասել։
Հասել են շատերին, ով դրա կարիքը չուներ, եւ չեն հասել շատերին, ով դրա կարիքը իրապես ուներ։ Եվ այս ամեն ինչը թողած, վարչապետը եւ ամբողջ կառավարությունը զբաղված է մի բանով. Լուսավոր Հայաստանին վնասելով։ Ինչու՞, որովհետեւ Լուսավոր Հայաստանը ասում է խնդիրների լուծումն է, որոնք իրենք չեն կարողանում կյանքի կոչ։ Լավ, որովհետեւ այս մրցակցության պայմաններում իրենք ոչ թե փորձում են ավելի լավ աշխատել, որ ավելի լավը լինել, այլ փորձում են ուղղակի մեզ ոչնչացնել։ Եվ հանուն դրա նրանք նույնիսկ պատրաստ են նախկիներին կյանքի կոչել, նախկիներին հետ վերել քաղաքական դաշտ։ Նույնիսկ պատրաստ են դա անել, որովհետև նայեք, հա սկսենք հենց սա բանը։ Արթուր Վանեցյանը որոշել է մտնել քաղաքականություն, ճիշտ է։ Քաղաքականությունն ա պետք է դիտավորվի որպես ընդդիմադիր, բայց դրա տեղը չկա, որովհետև ընդդիմությունը հիմա մենք ենք։ Եվ մեզ հետ մրցելու համար նա ինչ է անում, իր ընկեր Ալեն Սիմոնյանով, իր նախկին ընկեր Սասուն Միքայելյանով, Սասուն Միքայելյանը բազմիցս հայտարարել, որ Սերժ Սարգսյան իր մոտ մարտական ընկերն է։ Այդ կերպարներով թիրախավորում են մեզ, որպեսզի Լուսավոր Հայաստանի դիրքերը զիջի, դիրքերից հետ գնա, որպեսզի կարողանա իրենց ընկեր նախկին իշխանությունների հետ կապված Վանեցյանը եւ մնացածը կամ միգուցե այլ թիմեր։ Նույնը Վանեցյանը կարող ասել, որ դուք եք իշխանության նախկին ընկերը, նույնիսկ կոալիցիոն գործընկեր եք եղել եւ այլն։ Լավ, հիմա ձեզ այս ընթացքում առաջարկ եղավ պայմանով մանդատները վայր դնելու համամասնորեն 1-1 կամ 3-3։ Այս հարցը համարենք փակված դատելով ձեր ղեկավարի լայֆից։ Այդ առաջարկը խոսում է երկու բանի մասին, որ առաջին հերթին քաղաքական թիմը ուղղակի քաղաքականապես սնանք է եւ չի հաստանում քաղաքական դաշտի էությունը։ Երկրորդ խոսում է նրա մասին, որ նրանք ամեն գնով դեռ պատրաստվում են պաշտպանել հանցագործին, որովհետեւ նայեք, հանցանք պատարածին եւ հանցագործին դնել նույն հաղթության վրա չի կարելի։ Այս նույնն է, որ օրինակ ինչ որ մեկի տունը թալանել են եւ դատի ժամանակ դատարանը ասի. «Դե արի Գող ջան, քեզ մի տարի տանք, ում տունը թալանել են, քեզ էլ մի տարի գնացեք նստեք»։ Հասկանում եք, մոտավորապես կերպարի մեջ մտնել իհարկե գիտեմ, որ շահեկան է միշտ, բայց դա այնպես չի, որ դուք միաժեք զոհեք, նրանք էլ միաժեք արձակվել են։ Երկու կողմից միաս կրքերը լարվել են, մոտեցել են իրար, միջադեպը տեղի ունեցել, այնպես չի, որ մեկը հենց հարձակվողն է, մյուսն էլ զոհն է, էլի։ Չէ, ներեցեք, դուք հիմա ապապակում եք փաստերը։ Պարոն Մարությանը ամբյոնից ելույթ ունեմ։ Ելույթի ժամանակ հնչում է սպառնալիք, որ կծխեմ, հետո Սասուն Միքայելյանը վեր է կանում տեղից ու շարժվում է դեպի ամբյոն։ Ինչի՞ մի պատասխան, պարոն Մարությանը ամբյոնից գալիս է այս կողմ, եւ պարոն Միքայելյանը հասնելով պարոն Մարությանին հարվածում է նրա։ Դրան ի պատասխան, երբ որ մենք բոլորս գնում ենք, փորձում ենք հանդարտ տասնել, երկու ստահակ սրի կա իմ քայլի падգամավոր, գալիս են եւ թիկունքից փորձում են կրկին հարվածել, հարվածում են պարոն Մարությանին։ Եվ այս ամենի կոնտեքստում ներկայացնել ինչ որ այլ բան է, ընդ որում մեր падգամավորներին էլ, ովքեր հետ են քաշում ուղղակի այն մարդուն, ով հետևից թիկունքից սրիկայաբար հարվածեց Մարությանին, որը հետ քաշելու պատճառով ընկնում է, փորձում են հետո օգնում են, որպեսզի վեր կանա, ընկածին օգնում են վեր կանա, ասում է այդ մարդկանց էլ եկեք մանդատը տուեք։ Սա ուղղակի այն հետևությունը։ Պարոն Գորգիյան, տեսեք, խոսքի ընթացքում անընդհատ ասում եք, որ սա քաղաքականի չեմ լսում, ինչի՞ ծածկը։ Խոսքի ընթացքում անընդհատ ասում եք, որ սա քաղաքական բանավեճ չի, քաղաքական բառապաշար չի, բայց մեր զրույցի ժամանակ, որ կարծես դրա կարիքը չկա, դուք նորից օգտագործում եք բառեր, որոնք հազիվ թե կարող են տեղավորել քաղաքական բառապաշարի մեջ։ Եկեք հրաժարվենք այդ կարգի։ Որովհետև մենք խոսում ենք ոչ քաղաքական process-ների մասին։ Մարդուն գալ թիկունքից համար է հարվածելը, դա քաղաքական process չի, որպեսզի դրան քաղաքական բառապաշարով գնա հաղթակ։ Բոլոր երկրներում եւ բոլոր բառապաշարներում կոչվում է սրիկայություն։ Լավ, թիկունքից հարվածելը, այլ չգիտեմ, այլ բառ չունի, ուղղակի այլ անվանում չունի։ Վերջին հարցը եւ ավարտենք, ձեր հետագա անելիքները, խորհրդարանական աշխատանքներին մասնակցել կամ գուցե բոյկոտ կամ տեսական հարթության մեջ ասեմ, ընդհանրապես դուրս գալ խորհրդարանից, ի՞նչ եք նախատեսում առաջիկայում անել։ Հիմա քննարկումների փուլում ենք, շուտով երբ մեր ամբողջ անելիքների նախագիծը պատրաստ կլինի, պլանը պատրաստ կլինի, մենք իհարկե դրա մասին կտեղեկացնենք հարցան։ Հայտարարություն կլինի։ Միանշանակ կարող եմ ասել, որ մենք շարունակելու ենք մեր առաքելությունը, այն ինչի համար ստացել ենք մանդատ մեր ընտրողներից, լինել ընդդիմություն իշխանություններին, թույլ չտան, որպեսզի նրանք ամենաթողություն անեն, թույլ չտան, որպեսզի նրանք սխալներ թույլ տան, որոնք վնասելու են մեր երկրին, մեր պետականությունը։ Հետագայում դուք տեսնում եք արդեն որպես Հայաստանի հաջորդ իշխանություն։
իհարկե։ Եվ հենց այս փաստն է, որ այնքան իրատեսական են տեսնում նաև իմ քայլականները, որ այսպիսի ամեն մեթոդով փորձում են մեզ սևացնել, ոչնչացնել եւ ամեն ինչ անել։ Եվ քանի դեռ այս իրավիճակն է եւ նրանք արդարացնում են իրենց ամեն արած, ես փաստում եմ, որ սա միայն սկիզբն է եւ հետագայում նրանք ավելի կոշտ եւ ավելի բռնի ուժի են դիմել։ Տեսնենք։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Սայդի TV արտասուրիչներ, ես զրուցում էի ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության քարտուղար Գևոր Գորգեսյանի հետ։ Հետևեք մեզ Արմդելի ՄԿ կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին, լավ մնացեք, առողջ եղեք, կհանդիպենք։